Բարև ձեզ, ես Մանուչարյան Դավիթն եմ։ Այսօր ես կպատմեմ Հովհաննես Թումանյանի Էսենտունն է։ Էսենտունն է, որ շինել է Վարպետ Տոհանը։ Էսեն ծորենն է, որ պահված են տանը, որ շինել է Վարպետ Տոհանը։ Էսեն մուկն է, որ կերել են ծորենը, որ պահված են տանը, որ շինել է Վարպետ Տոհանը։ Էսեն կատուն է, որ բնել է մկանը, որ կերել են ծորենը, որ պահված են տանը, որ շինել է Վարպետ Տոհանը։ Էսեն շունն է, որ գզել են կատվին, որ բռնել են մկան, որ կերել են սորենը, որ պահված են տանը, որ շինել է Վարպետ Տոհանը։ Էսեն կոն է, որ հարգրտում են կատվին, են շնին, որ գզել են կատվին, որ բռնել են մկանը, որ կերել են սորենը, որ պահված են տանը, որ շինել է Վարպետ Տոհանը։ Ես այն աղջիկն է, որ կտել էին կովինը, որ հարու էր տվային շանը, որ գզել էին կատրին, որ բրունել էին մկանը, որ պահված են տանը, որ շինել է Վարպետ Տոհանը։ Ես այն տղան է, որ զել են աղջկան, որ կտել էին կովին, որ հարու էր տվեն շանը, որ գզել էին կատվին, որ բռնել էին մկանը, որ կերել էին ծորենը, որ պահված էին տանը, որ շինել Վարպետ Տոհանը։ Էս են տերտերն է, որ պսակել են տղային, որ ուզել էին աղջկան, որ կտել էին կովին, որ հարու էր տվեն շանը, որ գզել են կատվին, որ բռնել են մկանը, որ կերել են ծորենը, որ պահված են տանը, որ շինել է Վարպետ Տոհանը։ Էս են ակլորն է, որ արտնացել է տերտերին, որ պսակել են տղային, որ ուզել են աղջկան, որ կտել են կովին, որ հարու էր տվեն շանը, որ գզել են կատվին, որ բռնել են մկանը, որ կերել են ծորենը, որ պահված են տանը, որ շինել է Վարպետ Տոհանը։ Այս են Վարպետ Տոհանն է, որ մորթել են աքլորին, որ արտնասրել է տերտերին, որ պսակել են տղային, որ ուզել են աղջկան, որ թել են գովին, որ հարու էր տվեն շանը, որ գզել են կատվին, որ բռնել են մկանը, որ կերել են ծորենը, որ պահված է տանը, են տանը, որ շինել է Վարպետ Տոհանը։ Ստեշ ճում։